Երևակ Պարբերական, Երակ Տեղեկատու, Տեղական Ինքնակառավարում, Ճարտարապետ Տարեգիրք, Առողջապահական Համակարգ, Գիտակրթական Համակարգ, Welcome to Պարբերական եւ այլ շուրջ 10 տպագիր մամուլ։ Պատրաստված շուրջ 100 ինտերնետային կայքեր, ավելի քան 450 ֆիլմեր ու տեսանյութեր, ներկայություն սոցցանցերում, լուրջ ներկայություն, ասելիք հեռուստանախագից, զարկերակ հեռուստանախագից, Երևակ լրատվական վերլուծական խումբ։ Կազմակերպված շուրջ 50 քննարկումներ, մեծ ու փոքր, փակ և բաց ձևաչափերով, հասարակության մեջ կշիռ և, որն ամենակարևորն է, ասելիք ունեցող մարդկանց մասնակցությամբ, գաղափարների գեներացիա, ծրագրեր, հանրայնացում, հանրային կարծիքի ապահովում, բարեփոխումների աջակցության, հանրային նախաձեռնություն։ Սա մենք ենք, բոլորս, մեր թիմով, ընկերներով, գործընկերներով, նախաձեռնությամբ, բարեփոխումների աջակցության, հանրային նախաձեռնությամբ։ Միասին, ձեզնով, որ մասն եք մեր աշխարհի, մեր նվաճման, ձեր նվաճման։ Ստեղծող ու արարող տեսակն է մերը, մեր ընկերը, մեր աշխարհը։ Ոգեղեն ու տիրող տեսակն է մերը, մեր ընկերը, մեր աշխարհը։ Ձեզ միշտ ենք փնտրում, ամեն ուր, ամեն ժամ, ու հաստատ գիտենք, որ շատ ենք ու տիրող։ Միասին, մենք այն ենք, ինչ ստեղծում ենք։